Երբ նա կոչվում է Դլեյաման, գրառումը Կոմիտասի երգում է Եվա Եգանյանը։ Թավ շվիով նվագակցում է Մհեր Մնաք Ցականյանը։ Ուշադրություն։
03 համարի ներքով Եվա Եգանյան։ Քվեարկեք Եվայի օգտին 03-ին ուղարկելով կարճ հաղորդագրություն և տեսեք Եվային, ոչ թե վտանգավոր գոտում ամեն անգամ, այլ նախագծում ուշադ։ Հասկանանք մեր հայ հոգու ամենադժվար երգերից մեկը և Արցախյան Հեղինան, ինչ տպավորություն թողեց լեգենդա ձեզ վրա։ Հեղինան հրաշալի էր, ինքան մեծ սեր զգացի ես Եվայի մեջ Արցախի նկատմամբ, մի փոքրիկ երգի մեջ այդքան սեր, իսկ երկրորդ երգի մասին կասեի մի քիչ պետք է թերություններ կա, պետք է… Իսկ որոնք են այդ թերությունները, տիկին Նայրուհի, մեր երեխեքը միշտ լսում են խորհուրդները, քննադատությունները… Հանրապես այնտեղ նյուանսներ կա, որ պետք է ավելի հղկվեն այդ երգի մեջ, իսկ ընդհանրապես երգը շատ դժվար են երգա և պարտաճանաչ պետք է լիներ ամեն ֆրազայի նկատմամբ այսպեսը… Շնորհակալություն։ Ալլա։ Եվա ջան, սիրուն հարսիկ կլինես դու, մեզ կկանչես հարսանիքիդ։ Անպայման։ Ապրես։ Ոնց որ հրեշտակ լինես, Եվա ջան, բարի, սիրունիկ, հայուհի, հաճելի շատ, իսկապես առաջին երգը այնքան դյութեց ինձ, երկրորդ երգն էլ շատ հուզեց, այդ մորմոքը ես տեսա, սա երգ չի, Դլեամանը, Քելելաուն, երգեր կան, որոնք ինձ համար երգ չեն, դրանք մորմոք են, դրանք պատմություն են, ինձ հուզեց, շնորհավորում եմ, ապրես։ Շնորհակալություն, Ալլա ջան։ Դյութիչս, ինչ արեց քեզ, Եվան Եգանյան, առաջի երգով և երկրորդ։ Եվան ինչ արել, վաղուց արել արդեն։ Ամեն դեպքում ասեմ առաջի երգըդ, որ երգեցիր, իհարկե դա կուտա, ասինք տենց կուտ են տալիս, որ գնան հարս կապելու, ես կապնվա։ Երկ կուտ։ Այո, երկ կուտ։ Ատենց կատարման դեպքում ես հետ կհամաձայնվեի, կապ չեմ էլ մտածում, տղա կլներ, թե աղջիկ կասեի հա։ Մենակ ազգս հումորս ճիշտ հասկանա, չասի վայլ, այս հանգիս։ Թե նորմալ է, իսես ազգյամար խելքսիմը չի։ Եկրորդ երկի դեպքում ես Դլեյամանը երբեք չեմ ուզեցեք քննադատել։ Եթե հայը, առավել է կապ չունենա երաժշտության հետ, բայց որոշի երկի Դլեյաման, Դլեյաման այդ դեպքում չես կարա ասել, սխալ երգ է, սա այն երգն է, որ գալիս ամեն մարդուներից ու ամեն մարդ կատարում է իր ձևի մեջ։ Ես չեմ կարա ասեմ սխալները, ամենակարևորը ինձ հուզեցիր, բայց ես ասեմ ավելի անկեղծ, քեզանից այս երգը երբ որ կարդացի գրած էր Եվա Եգանյան ու Դլեյաման, ես ուրիշ բան էի սպասում, միգուցե իմ երևակայությունից խանգարեց, չգիտեմ, սիրում եմ քեզ։ Եվա Եգանյան, 03 համարի ներքով, քվեարկեք մեր գեղեցկուհին, որպեսզի շարունակի իր ընթացքը այս նախագծում, Եվա Եգանյան, 03, շնորհակալություն, պետք է հիշեցնեմ, որ…